ու այդ տեխնացուն, որը որ կփն հավանաբար կբրթի առաջ, սակուրի տիկոնա։ Այսինքն այդ մարդը, որ ծառերը կտրում է Երևանում, ասում է դրա փոխարեն ժամանակն է, որ սակուրեներ աճեցնենք։ Դե գիտեք ոնց է, ճիշտ է ասում, ինչ որտեղից, գիտես ինչի համար է ճիշտ ասում, սենց մի պարզ բան կա։ Եթե Հայաստանը ունի գերագույն գլխավոր գեյշա, որ աչակցում է աչ ու ձախ, ու բոլորը գիտեն ղրիր անուլի անբարոյական վարքը, արդեն դա այլևս ոչ մեկի համար գաղտնիք չէ, պարզա, որ նրան աչակցության համար հերթ կանգնածները պետք է սակուրե տնգեն, եթե գեյշան ունեն, սակուրե ինչի չունենան։ Հիմա ասեմ քեզ, սակուրե տիկո, ապուշ, աննան ի տարբերություն գիտայցիների